Փոքր տարիքում մենք շատ ենք քնում, որպեսզի շուտ մեծանանք։ Իսկ երբ մեծանում ենք, աշխատում ենք քիչ քնել, որպեսզի հասցնենք ապրել։ Սակայն երբեմն ապրելու հետևից ընկած չարաշահում ենք մեր քիչ քնելը ու արդյունքում վնասում մեր բարեկեցությունը։ Ողջույն, սա բարեկեցության լաբորատորիան է, ես Արփինե Պողոսյանն եմ եւ ուրախ եմ օգնել ու կողմնորոշել ձեզ բարեկեցության կերտման ու պահպանման կարևոր եւ պատասխանատու գործում։ Առանց քնի ամենաերկար գրանցված ժամանակը 264 ժամ է կամ 11 օր անընդմեջ։ Ու եթե հաշվի առնենք, որ անգամ 1 օրվա քնի պակասը կարող է բացասաբար ազդել մեր մտավոր, հոգեկան եւ ֆիզիկական առողջության վրա, ապա պատկերացնում եք ինչ կլինի մարդու հետ, եթե նա 11 օր անընդմեջ չքնի։ Հստակ պարզ չէ, թե որքան կարող է գոյատևել մարդը առանց քնելու, սակայն մի բան պարզ է, որ անգամ կարճատև քնի պակասի դեպքում բացասական հետևանքներն իրենց սպասել չեն տալիս։ Քնի պակասի դեպքում մահվան դեպքեր հազվադեպ են գրանցվում, սակայն շտապ են վախեցնել ու ասել, որ դա ևս հնարավոր է։ Քնի պակասի հետ կապված սկսենք ամենաանմեղ իրավիճակից։ Ինչ կլինի, եթե մարդ 24 ժամ անընդմեջ արթուն մնա։ Դա թերևս շատերին ծանոթ երևույթ է ու բնականաբար հաճախ հանդիպող, որովհետև քննական շրջանում աշխատանքի բերմամբ, երեխայի հիվանդության պատճառով, նախատոնական օրերին, տոնական օրերին մենք հաճախ չենք քնում, որովհետև ուզում ենք հասցնել շատ ու շատ բաներ ու դրա համար հատուցում ենք չքնելով։ Իհարկե 24 ժամ անընդմեջ արթուն մնալու արդյունքում կարող ենք ունենալ քնկոտություն, ձյուրագրգիռ վիճակ, անգամ տեսողության եւ լսողության թեթևակի խանգարումներ, հիշողության հետ կապված որոշակի խնդիրներ, բայց ամեն դեպքում դա շտկելի խնդիր է ու մի քիչ քնելուց հետո ամեն ինչ կվերականգնվի։ Իդեպ 24 ժամ արթուն մնալուց հետո խորուրդ չի տրվում նստել ղեկին, որովհետեւ այդ ժամանակ վթարների ռիսկը բավականաչափ մեծ է։ Իսկ ինչ կլինի, եթե մենք փորձենք արթուն մնալ 36 ժամ։ Այդ ժամանակ կխաթարվի մեր ախորժակը, մեր մարսողությունը, մեր մարմնի ջերմաստիճանը, կտրուկ կիջնի մեր ստրեսականությունը, մենք կսկսենք ավելի ռիսկային որոշումներ կայացնել, մեր ուշադրությունը կխաթարվի, ինչպես նաև կարող են առաջ գալ խոսքային խանգարումներ եւ հորմոնալ անհավասարակշռություն։ Իսկ ինչ կլինի, եթե մենք 48 ժամ անընդմեջ չքնենք։ Այդ ժամանակ կտուժի մեր իմունիտետը եւ մեր օրգանիզմը չի կարողանա պայքարել բակտերիաների ու վիրուսների դեմ։ Իդեպ այդ ընթացքում անկախ մեր կամքից կարող է առաջ գալ 30 վայրկյանանոց միկրոքուն, այսինքն մենք 30 վայրկյանով կարող ենք քնել, իսկ արթնանալուց հետո չկողմնորոշվել եւ մեզ շփոթված գալ։ Պատկերացնում եք, ինչ կլինի, եթե այդ 30 վայրկյանանոց միկրոքունը վրա հասնի այն ժամանակ, երբ մենք ղեկին ենք։ Վերջապես հասանք 72 ժամ անընդմեջ արթուն մնալուն։ Ինչ կլինի, եթե մենք այդքան ժամանակ չքնենք։ Այդ ժամանակ իսպար կսահմանափակվի մեր մտածելու կարողությունը, մեր ուշադրությունն ու հիշողությունը։ Անկամ մենք չենք կարողանա տարբերակել դիմացի մարդու հույզերը։ Մենք կդառնանք անընկալունակ շրջապատում կատարվող ամեն ինչի նկատմամբ։ Ստացվում է, որ մենք զոհում ենք մեր քունը, որպեսզի արթուն մնանք, բայց մեր արթուն մնալը ոչ մեկի պետք չէ ու ամենաշատը վնաս է հենց մեզ։ Իդեպ 72 ժամ անընդմեջ արթուն մնալու արդյունքում կարող են առաջ գալ հալյուցինացիաներ ու մենք տեսնենք բաներ, որոնք իրականում չկան։ Խոսեցինք 24 ժամ անընդմեջ արթուն մնալու մասին, 36 ժամ, 48 ժամ, 72 ժամ կյանք է, ամեն ինչ պատահում է ու կարող է ստացվել այնպես, որ մեր կյանքի ընթացքում մի քանի անգամ մենք ստիպված լինենք այդքան ժամ անընդմեջ արթուն մնալ։ Սակայն երբ խոսքը գնում է քնի քրոնիկ պակասի մասին, դա արդեն ունի ոչ մի արդարացում, բայց արի ուտես, որ մոլորակի չափահաս բնակչության ավելի քան 34% ունի քնի քրոնիկ պակասի հետ կապված որոշակի խնդիրներ։ Ստացվում է, որ մենք մեր իսկ ձեռքով վնասում ենք մեր բարեկեցությունը, իսկ քնի քրոնիկ պակասը բացի հոգեբանական եւ մտավոր մի շարք խնդիրներից կարող է առաջ բերել նաեւ սիրտանոթային համակարգի հետ կապված հիվանդություններ, տիպ 2 շաքարային դիաբետ, ճարպակալում ու այս շարքը դեռ կարելի է անվերջ թվարկել։ Նրանք, ովքեր այս պահին թաքուն ուրախանում են մտածելով, որ իրենք երկար են քնում ու այս ամենն իրենց չի սպառնում, ասեմ, որ երկար քնելը եւս ունի իր բացական հետևանքները, այնպես որ բարեկեցության պահպանման կարևոր գործում ամեն ինչ պետք է անել չափի մեջ եւ ճիշտ, որպեսզի լինենք առողջ ու կարողանանք ապրել լիարժեք կյանքով։
Իսկ իրականում քանի ժամ պետք է քնենք, որպեսզի չունենանք ոչ քնի պակաս, ոչ քնի ավելցուկ։ Այդ ժամանակ պետք է հաշվի առնենք տարիքն ու սեռը։ Իդեպ սեռով պայմանավորված քնի պահանջը եւս տարբեր է։ Կանեք մի քիչ ավելի շատ ունենք քնի կարիք, քան տղամարդիկ։ Էնպես որ հարգելի տղամարդիկ, եթե ձեր կանեք մի քիչ ավելի շատ են ուզում քնել, միշտ ապեք մեղադրել նրանց եւ անվանել քնկոտ։ Հիմա անցնենք քնի տարիքային պահանջին։ Նորատիններին անհրաժեշտ է 14-ից 17 ժամ քուն։ Դեռահասներին 8-ից 10 ժամ, չափահասներին 7-ից 9 ժամ, իսկ այդ տարեցների քնի պահանջը 24 ժամվա ընթացքում ընդամենը 7-ից 8 ժամ է։ Սա բարեկեցության լաբորատորիան է, ես Արփինե Պողոսյանն եմ, այստեղ միասին մշակում և փորձարկում ենք լիարժեք ապրելու տարատեսակ բանաձևեր։ Առաջարկում եմ բաժանորդագրվել մեր YouTube-ի անալիքին, ինչպես նաև միանալ մեզ Facebook-ում, Instagram-ում, TikTok-ում, որպեսզի հանդիպման առիթներ ավելի շատ ունենանք։ Բոլորի դրական օրեմ մաղթում, ինչպես նաև հիշեցնում եմ, որ քնի պակասը կարող է բացասաբար ազդել ձեր բարեկեցության վրա, այնպես որ կարևորեք քունը և քնեք լիարժեք։